Գնդապետներ Սեյրան Ղազարյանին, Արտյոմ Սմբակյանին։ Հարդ 3-րդ բանակային կորպուսի քաջարի մարտիկներին։ Հրապարակով անցնում են Ռուսաստանի դաշնության 102-րդ ռազմակայանի մարտիկները գնդապետ Դմիտրի Սարոկինի գլխավորությամբ։ Այս զորամիավորումը հայ-ռուսական զորքերի ուժերի միացյալ խմբավորման մաս է կազմում և հայ մարտիկների հետ կողքի մասնակցում է Հայաստանի Հանրապետության անվտանգության ապահովմանը։ Հարդ 102-րդ ռազմաբազայի ստորաբաժանումների մարտիկներին։ Տրիբունային են մոտենում զինված ուժերի 4-րդ բանակային կորպուսի ստորաբաժանումները։ Կորպուսի հրամանատար մարտական ծառայության մեդալի ասպետ գեներալ-մայոր Պողոս Պողոսյանի հրամանատարությամբ։ Հարյուրյան մեդալակիր գնդապետ Մամվել Մուզախանյանի, մարտական ծառայության մեդալի ասպետ ներգնդապետներ Վալերի Քոչարյանի, Վահան Վարդանյանի, Սարգիս Թորիկյանի, Համլետ Կուրանյանի, Արամ Գեսյանի, Արայիկ Մուրադյանի, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանի ասպետ գնդապետ Անդրանիկ Պիլոյանի, հայրենիքի մատուցած ծառայությունների համար 2-րդ աստիճանի մեդալի ասպետ փոխգնդապետ Արթուր Սարգսյանի, մարտական ծառայության մեդալակիր փոխգնդապետ Ռաֆիկ Բեկլարյանի հմուտ ղեկավարությամբ գործող մարտական փառապանցուղի անցած ստորաբաժանումները հուսալիորեն պաշտպանում են Հանրապետության հարավարևմտյան սահմանները։ 4-րդ բանակային կորպուսի շարքերում են մարտական ապահովություն ստացելու արմահացել մարտական խաչ 2-րդ աստիճանի շինանշանի ասպետներ, գնդապետներ Լևոն Հովանիսյան, Հովիկ Ազոյան, մայոր Բուրգ Ոսկանյան, արյունցյան մեդալով պարգևատրված բանաստեղծ Աղբան Մինասյան։ Այսօր էլ սահմանային գծում անմնացորդ նվիրումով իրենց պարտքն են կատարում կորպուսի մարտիկները, որոնցից 396-ը պարգևատրվել են շքանշաններով ու մեդալներով, երաժշտական պարգևներով։ Հարկ ու պատիվ 4-րդ բանակային կորպուսի քաջարի մարտիկներին։ Մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանի ասպետ գեներալ-մայոր Կամո Քոչունցի հրամանատարությամբ հրապարակ են մտնում զինված ուժերի 5-րդ բանակային կորպուսի մարտիկները։ Այս կորպուսի կազմում է Փարապանց 89-րդ Թամանյան դիվիզիայան բան Հատուկ Գունդը։ Հատուկ Գնդի հիման վրա ստեղծվեցին սահմանամերջ շրջանների գրեթե բոլոր զորամասերը։ Հատուկ Գնդի շարքերում է մարդը չեղ ու անմահացել Զախ հրամանատար Հայաստանի ազգային հերոս Ջիվան Աբրահամյան։ Մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանի ասպետ գնդապետ Արսենի Գրիգորյանի, հարյուրյան մեդալակի գնդապետներ Համլետ Շահբազյանի, մարտական ծառայության մեդալի ասպետ ներգնդապետներ Գրիգորի Առաքելյանի, Աշոտ Սարգսյանի, Սամվել Մխիթարյանի, Մաքի Ջայդենյանի, Նիկոլայ Արուստամյանի, Սմբատ Գրիգորյանի, գնդապետ Գագին Խաչատրյանի գլխավորած զորամասերի 200 զին ծառայողներ պարգևատրվել են շքանշաններով ու մեդալներով, երաժշտական պարգևներով։ Հարկ ազգային բանակի մարտիկների։ Հայրենիքին մատուցած ծառայությունների համար 2-րդ աստիճանի մեդալի ասպետ գնդապետ Բահրամ Գրիգորյանի հրամանատարությամբ հրապարակով անցնում են մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանակի առանձին հատուկ նշանակության բրիգադի զինվորները։ Բրիգադի կազմավորման ու կայացման գործում զգալի է գնդապետներ Իվան Ֆուկասովի, Ալբերտ Սարգսյանի, գեներալ-մայոր Վասենցի Ազոյանի ներդրումը։ Զորամասն անցել է Փարապանց մարտական ուղին։ Նրա շարքերում են մարտնչել ու անմահացել ավագ լեյտենանտ Արմեն Հարությունյանը, սերժանտ Աշոտ Չախոյանը, շարքային Սամվել Բաբոյանը և շատ ուրիշները։ Բրիգադի մարտիկները անխնուրացաբար են մասնակցել սահմանամերջ շրջանների պաշտպանությանը, նրանցից 76-ը պարգևատրվել են շքանշաններով ու մեդալներով, երաժշտական պարգևներով, 16-ը հետ մահու։ Բրիգադի զինծառայողները միշտ պատրաստ են իրագործել
ցանկացած առաջադրան հակարողություն, ոչնչացնել ռազմավարական և հատուկ նշանակության ենթակառույցներին։ Հարկ առանձին հատուկ նշանակության բրիգադի մարտիկներին։ Հրապարակում են Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերի ստորաբաժանումները, ոստիկանության զորքերի հրամանատար, ոստիկանության պետի տեղակալ, մարտական խաչի 2-րդ աստիճանի իշխանության ասպետ, գեներալ լեյտենանտ Գարեգին Գաբրիելյանի հրամանատարությամբ։ Այս ստորաբաժանման մարտիկները պատերազմի տարիներին բանակի հետ միասին մասնակցել են Հանրապետության սահմանների պաշտպանությանը։ 252 ծառայողներ պարգևատրվել են շքանշաններով ու մեդալներով, գերատեսչական պարգևներով։ Պետության ամրապնդման գործում իրենց ուշն ու երանգը, պատերազմի ընթացքում ձեռք բերած փորձն են ներդրում Արիության մեդալի ասպետ գնդապետ Միշա Թադևոսյանը, Մարտական ծառայության մեդալի ասպետ գնդապետ Արսեն Գալստյանը, գնդապետ Սարգիս Համազասկյանը։ Ոստիկանության զորքերի մարտիկները նվիրումով են կատարում իրենց գործը։ Նրանց շարքերում իրենց պարտքն են կատարելու անմահացել մայոր Կարապետ Վերեյանը, միլիցիայի ավագներ Գագիկ Ստեփանյանը, Սարգիս Խոլոզյանը, շարքայիններ Սարգիս Պադիշյանը, Արամ Անուկյանը։ Սահմանների անարեգությունը պահպանելու համար մտված մարտերում ընկած ոստիկանության զորքերի 56 ծառայողներ հետմահու պարգևատրվել են Արիության մեդալներով։ Հարկ ոստիկանության զորքերի մարտիկներին։ Զորահանդեսը շարունակում է Հայաստանի ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի անձնակազմը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարտական խաչ առաջին աստիճանի իշխանության ասպետ գեներալ-մայոր Արմեն Աբրահամյանի հրամանատարությամբ։ Պատահական չէ, որ սահմանապահ զորքերի ծնունդը համընկնում է ազգային բանակի ստեղծման օրվա հետ, 28 հունվարի 1992 թվականը։ Սահմանապահ զորքերը գեներալ-մայոր Գրիգոր Գրիգորյանի, գեներալ-գնդապետ Յուրի Խաչատուրովի հրամանատարությամբ ակտիվորեն մասնակցել են Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի սահմանների պաշտպանական մարտերին։ Ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի 337 ծառայողներ գերազանց ծառայության համար պարգևատրվել են պետական և գերատեսչական պարգևներով։ Պետական սահմանի պահպանություն, օդային, երկաթուղային, ավտոմոբիլային հաղորդակցության ուղիներով պետական սահմանի անցման կետերում սահմանային վերահսկողություն։ Սա է սահմանապահի առօրյան։ Հատուկ ուշադրության են արժանի մեր խաղաղապահները, որոնք մարտական խաչ 2-րդ աստիճանի իշխանության ասպետ գնդապետ Արթուր Սիմոնյանի, մարտական ծառայության մեդալակիր գնդապետ Արտակ Տոնոյանի, փոխգնդապետ Մհեր Մարտիկյանի հրամանատարությամբ բարձր պահելով հայ ռազմիկի պատիվը, հասցրել են փորձառություն ձեռք բերել Իրաքում խաղաղարար առաքելության ընթացքում։ Այսօր խաղաղապահ բրիգադը լիովին փոխգործունակ է աշխարհի ամենաառաջատար պետությունների զինված ուժերի հետ։ 926 խաղաղապահներ անցել են տարբեր առաքելություններով։ Բրիգադի 161 զինծառայողներ այսօր առաքելություն են իրականացնում Աֆղանստանում և Կոսովոյում ՆԱՏՕ-ի կողմից ղեկավարվող գործողություններում։ Մեր խաղաղապահները 930 անգամ պարգևատրվել են օտարերկրյա պետությունների մեդալներով ու տարբեր խրախուսանքներով։ Հարկ հայ խաղաղապահներին։ Հրապարակում են պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության ստորաբաժանումները Արիության մեդալի ասպետ գնդապետ Յուրի Ղարիբյանի գլխավորությամբ։ Ռազմական ոստիկանության պետն է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Արիության մեդալով պարգևատրված գնդապետ Արամ Տեր-Սահակյանը։ Ռազմական ոստիկանության ստորաբաժանումների շարքերում են մարտնչելու անմահացել մարտական խաչ առաջին աստիճանի իշխանության ասպետ մայոր Միշա Սահակյանը, մարտական ծառայության մեդալով պարգևատրված գնդապետ Հարություն Հարությունյանը։ Պատկերելով հայոց հպարտության երագույնը, օդում է Սու-25 գրոհայինների խումբը, զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ Վարդան Մամիկոնյան իշխանության ասպետ, գեներալ-մայոր Ստեփան Գալստյանի գլխավորությամբ։
Հաջորդ մարտակարգը գլխավորում է մարտական ծառայության մեդալի ասպետ գնդապետ Իգոր Մարտիրոսյանը։ Այս գրոհային ինքնաթիռներն իրենց արդյունավետությամբ աչքի են ընկել աշխարհի տարբեր մասերում տեղի ունեցած մարտական գործողություններում։ Այժմ ղեկավարվելով մեր բանակի փորձառու օդաչուների կողմից եւ ունենալով առավել արդյունավետ եւ արդիական սպառազինություն, այս ինքնաթիռները իրենց հնարավորությունները լավագույնս ցույց կտանեն հակառակորդի դեմ գործողությունների ընթացքում, եթե լինի դրա անհրաժեշտությունը։ Ուսումնական L39 ինքնաթիռների խումբը ղեկավարում է փոխգնդապետ Հարություն Զաքարյանը։ Այս ինքնաթիռներով իրականացվում է երիտասարդ օդաչուների պատրաստման գործընթացը։ Ազատամարտի ողջ ընթացքում բազմաթիվ թռիչքներ իրականացած մի 24 տիպի մարտական ուղղաթիռների խումբը գլխավորում է առաջին կարգի օդաչու մարտական ծառայության մեդալի ասպետ գնդապետ Սամվել Սիանոսյանը։ Այս ինքնաթիռները ունենալով մեծ քրակային ուժ, միաժամանակ կարող են իրականացնել դեսանտային ուժերի տեղափոխման, բեռների փոխադրման, այլ ուղղաթիռների մարտական ուղեկցման եւ մի շարք այլ առաջադրանք։ Մի 8 տիպի ռազմատրանսպորտային մարտական ուղղաթիռների մարտակարգը ուղեկցում է փոխգնդապետ Սերգեյ Հարությունովը։ Մի 8 տիպի տրանսպորտային ուղղաթիռների մարտակարգը գլխավորում է գնդապետ Արմեն Մկրտչյանը։ Այս ուղղաթիռներով բազմիցս կատարվել է հակառակորդի կողմից գնդակոծված խաղաղ բնակչության եւ վիրավորների տարհանում, զենք, զինամթերքի եւ անձնակազմի տեղափոխում մարտի դաշտ։ Պատերազմի տարիներին ոչնչացնելով թշնամու զրահատեխնիկան եւ կրակակետերը, թշնամու թիրախ դարձած բնակավայրերից տարհանելով խաղաղ բնակչությանը, տեղափոխելով ռազմավարական եւ կենսական նշանակության մեծ քանակի բեռներ, այս ուղղաթիռների անձնակազմերը հերոսաբար կատարեցին իրենց վրա դրված բոլոր առաջադրանքները։ Օթային շքերտն ավարտում է մի 2 ինքնաթիռների խումբը, որը գլխավորում է փոխգնդապետ Արթուր Հակոբյանը։ Այս ուղղաթիռներով ներկայումս իրականացվում են ռազմաավիացիոն ինստիտուտի կուրսանտների ուսումնական թռիչքներ, սակայն անհրաժեշտության դեպքում բազմակի նշանակության այս ուղղաթիռները կարող են կրել հրանոթներ, գնդացիրներ եւ հերակառավարող հրթիռներ մարտական գործողությունների ընթացքում, կարևոր աջակցություն ցուցաբերելով մեր մոտոհրաձգային ուժերին։ Արցախի ազատագրման մարտական գործողությունների մասնակցելու